Հայաստանը վերադարձվել 2017 թվականի հունիսի 20-ին անհայտ պայմաններում Ադրբեջանի տարածքում հայտնված ՀՀ քաղաքացի Զավեն Կարապետյանը։ Այս գործընթացը մեկնաբանել է Հայաստանի ադկուրսնախարարության մամուլի քարտուղար Աննա Նաղդալյանը։ Մասնավորապես Ադրբեջանը վերադարձել ՀՀ պետական սահմանն ապօրինի հատած Էլվին Արիֆ-օղլու Իբրահիմովը։ Նաղդալյանն անդրադարձել այն հարցին, արդյոք սա բոլորը բոլորի դիմաց գործընթացի շրջանակում իրականացված փոխանակում էր, թե խոսքը այլ գործընթացի մասին է։ Այս գործընթացը բոլորը բոլորի դիմաց սկզբունքի կիրառում չէ։ Այստեղ խոսքը չի գնում փոխանակման մասին, քանի որ Հայաստանը հենց սկզբից հայտարարել էր, որ սույն թվականի մարտի 16-ին ՀՀ պետական սահմանն ապօրինի հատած Էլվին Արիֆ-օղլու Իբրահիմովին Ադրբեջան Հայաստանը վերադարձնում է առանց որևէ նախապայմանի, հիմնվելով հումանիտար նկատառումների վրա։ Այս գործընթացն իրականացվել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի եւ մասնավորապես Հայաստանում կազմակերպության առաքելության հետ ծեր համագործակցության միջոցով։ Իբրահիմովը չէր գործել ծանր հանցանք, ուստի նրա հանդեպ կիրառելի է հումանիտար սկզբունքի հիման վրա անհատական մոտեցումը։ Մենք իգիտություն ենք ընդունել նաև Ադրբեջանի որոշումը ազատ արձակելու 2017 թվականի հունիսի 20-ին անհայտ պայմաններում Ադրբեջանի տարածքում հայտնված ՀՀ քաղաքացի Զամե Կարապետյանին եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ մեկտեղ կազմակերպել ենք նրա հայրենադարձությունը, ընդգծել է Աննա Նաղդալյանը, հավելելով, որ Ադրբեջանի տարածքում պահվող հայաստանի քաղաքացիների հարցը մշտապես եղել է ԱԳՆ-ի ուշադրության կենտրոնում եւ բազմիցս բարձրացվել է տարբեր ձևաչափերում եւ հանդիպումներում, ներառյալ վերջերս Ժնևում։